պարոն նախարար, երեք Թուրքիայի արտգործ նախարարը հայտարարել է, որ Ադրբեջանը իրավացիորեն ասում է, որ Լաչինի միջանցքը և Զանգեզուրի միջանցքը պետք է ունենան նույն կարգավիճակը, և այդ առումով եւս մեկ հարց կուղեմ, նաև Թուրքիայի արտգործ նախարարը հայտարարել է, որ պատրաստակամություն է ավելի ճիշտ հայտնել ձեր հետ հանդիպելու հետ կապված, ինչ կարող եք ասել այդ երկու հարցի շուրջ, նաև ինչ պետք է անկնկալենք Թուրքիա Հայաստան գործընթացի հետ կապված ապագայում, շնորհակալություն։ Դուք մեջ բերեցիք հետևյալ կերպ, Ադրբեջանը իրավացիորեն ասում է, ես պիտի ասեմ, որ այս ձևակերպման մեջ մեծ չափազանցություն կա, Ադրբեջանը պետք է տեղեկացնեմ, այդպիսի բան չի ասում, և այդպիսի բան ասողները վստահաբար իրավացիորեն չեն կարող դա ասել, ես չեմ թաքցնի բանակցություններում Ադրբեջանը կամ Ադրբեջանի ներկայացուցիչները չեն պնդում և չեն առաջարկում ունենալ ճանապարհ, որը իդենտիկ կլինի Լաչինի միջանցքի, կունենա նույն կարգավորումները, ինչ Լաչինի միջանցքը, եթե պարոն Չավուշօղլուն իր կողմից այս կոմպոնենտն է մցնում բանակցություններում, ապա երևի լավ կլինի իր անունից ասի, կրկնում եմ, Ադրբեջանը այդպիսի բան չի ասում, և չի էլ կարող ըստ էության իրավացիորեն որևէ կողմ այսպիսի բան պնդել, որովհետև կարգավորումները տրված են նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, և հետագայում նաև բացվել են 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ հայտարարությամբ, երկու հայտարարություններն էլ հրապարակային են, կան դրված երկրների պաշտոնական կայքերում, բոլորը կարող են ծանոթանալ, այնտեղ կա Լաչինի միջանցք, որը կյանքի ճանապարհ է Լեռնային Ղարաբաղի հայության համար, և կա հաջորդիվ տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակման թեմա, և այս համատեքստում նաև բուն Ադրբեջանի և նաև հետա խոսվում է Նախիջևանի միջև նոր կապուղու մասին, մենք այս առումով մեր դիրքորոշում բազմից հայտնել ենք, այն չի փոփոխվել, բոլոր ճանապարհները պետք է գործեն այդում և գործողները այդում, և ենթադրաբար նոր կառուցվելիքները, եթե կլինեն այդպիսի, գործեն այն երկրների սուվերենության ներքո և օրենսդրության ներքո, որոնց տարածքով որ անցնում են, ես պիտի ասեմ, որ իմ սուբյեկտիվ ընկալմամբ այս առումով որոշակի առաջընթաց կա, և ես լավատես եմ, որ այս ուղղությամբ բանակցությունները առաջիկայում հաջողությամբ կարող են ավարտվել։